Աղջիկ ջան, որտեղից ես վերցրել քո պաչկոնը? Ես եմ նկարել։ Լուրջ ես ասում։ Արա ես ցույց տալ։ Դե արի։ Լավ, օքեյ։ Բարև բոլորին։ Ցերեդ եմ ես Անժելան։ Իսկ եթե դու նոր ես այս ալիքում, ես նկարում եմ DIY վիդեոներ, ցերկե աշխատանքներ և նկարչական հետաքրքիր տեխնիկներ։ Բաժանորդակրվիր իմ ալիքին և սեղմիր զանգակը, որպեսզի պատճտոլնես իմ հետաքրքիր վիդեոները։ Այսօրվա վիդեոյում նկարելու եմ ջինսե պաչկոնի վրա, շատ սիրուն հայուհու դիմանկար, զարդարված նուրերով և հայկական թակով։ Ջինսե պաչկոնի վրա նկարելու համար մեզ անհրաժեշտ է իհարկե ջինսե պաչկոն, վրձիններ և դորի վրա նկարելու համար նախատեսված ներկեր։ Դե ինչ, եթե պատրաստ եք, սկսենք։ Ինչպես տեսնում եք, այստեղ նկարել եմ մատիտով, իսկ հիմա գույները իրար խառնում եմ և սկսում եմ ներկել։ Պետք չի լավ նկարել իմանալ, պարզապես ընտրեք հեշտ թեմամը և սկսեք նկարել։ Պետք է նկարել շատ արագ, որովհետև ներկերը շատ շուտ են չորանում։ Չիտեք իմ նախորդ վիդյոներից մեկը, որտեղ նկարում եմ ջինսե դափատի վրա։ Bum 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 b
Ավարտելուց հետո երկու օր սպասում ենք, որպեսզի լավը չորանա։ Երկու օր անց արտուգում ենք 5 րոպե, որպեսզի քույները ֆիքսվեն։ Ավելացնում ենք այս արդարանքները։ Եվ վերջ, մեր պատկոնը պատրաստ է։ Այսպեսով ավարտեցինք մեր աշխատանքը։ Հույսով եմ հավանեցիք այս վիդեոն։ Եթե այո, դրեք լայք, բաժանորդակրվեք իմ ալիքին և եթե ինչ-որ հարցեր ունեք, անպայման գրեք կոմենտներում։ Այսօրվա համար այսքանը, գեանցի բենք շուտով։